Հայաստանի բանակի զինծառայողների մարզումները Տորք հաուբիցներով, Միհր հրետանային կայանքներով, հայրենական արտադրության Ատլանտ համակարգերով։ ՄԱԿ-ում Հայաստանը վերահաստատել է մինչև 2030 թվականը ԴԻԱՀ-ը որպես հանրային առողջության սպառնալիք վերացնելու հանձնառությունը։ Միացյալ Նահանգների գործերի ժամանակավոր հավատարմատարը հանդիպել է Ամերիկայի Հայկական համագումարի ամառային պրակտիկայի ծրագրի մասնակիցների հետ։ Իրանի արտգործնախարարը ժամանել է Օման։ Միացյալ Նահանգները լրացուցիչ պատժամիջոցներ է կիրառում Իրանի դեմ։ Վաշինգտոնն Իրանին վերջնագիր է ներկայացրել Հորմուզի նեղուցի վերաբերյալ՝ Աքսիոս։ Վաշինգտոնը հայտարարել է, որ Իրանի հետ գործարք չի լինի առանց Միացյալ Նահանգներին հարստացված ուրանի ամբողջ ծավալի փոխանցման՝ CNN։ Թրամփը սպառնացել է Իրանի ուղղությամբ հազարավոր հրթիռներ արձակել իր դեմ մահափորձի դեպքում՝ BBC։ Մինչև պատերազմի ավարտն Ուկրաինայի համար Պատրիոտի որսացող հրթիռները կարտադրվեն Գերմանիայում՝ Reuters։